Ռուսաստանի արգորդ նախարարի հայտարարությունը ըստ որի Հայաստանը սաբոտաժի է ենթարկում Սյունիքի մարզով հաղորդակցությունների ապաշրջափակման պայմանավորվածությունը ոչ միայն ափսոսանքի առաջացնում, այլև կասկածի տակ է դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում, Ռուսաստանի Դաշնության կառուցողական ներգրավվածությունը հայտարարել է ԱԳՆ խոսնակ Անի Բադալյանը։ Երբեմնի միջնորդական առաքելություն ստանձնած 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած դրա հիման վրա տարածաշրջանում խաղաղապահ զորախումբ տեղակայած պետության արտաքին գործերի նախարարը չի կարող չտեսնել, որ չկա այդ հայտարարության գետ 1 առանցքային կետ, որն անդառնալիորեն խախտված չլինի, չնայած դրա ներքո Ռուսաստանի Դաշնության ստորագրությունը եւ դրանով նախատեսված գործընթացներում ՌԴ մասնակցությանն ու պատասխանատվությանը։ Կարծում ենք նաեւ, որ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը քաջատեղյակ է, որ հրաապարական փաստաթղթերից դուրս Հայաստանը որևէ այլ պայմանավորվածության մաս չի կազմում, հետեւաբար չի կարող սաբոտաժի ենթարկել դրանք։ Երևանին ձեռնտու է մասնակցությունը ԵԱՏՄ-ին, Ռիանովսին ասել է Ռուսաստանի արտգործնախարարությունում ԱՊՀ հարցերով առաջին դեպարտամենտի տնօրեն Միքայել Աղասանդյանն, ընդգծելով, որ Մոսկվան հույս ունի, որ Հայաստանը չի հրաժարվի ԵԱՏՄ-ից ներդրումներ եւ պայծառապակա խոստացող ԱՄՆ-ի եւ Եվրամիության պատճառով։ Մոսկվայի եւ Երևանի հարաբերությունները ԵԱՏՄ-ի շրջանակներում հիմնված են փոխշահավետ համագործակցության վրա։ Ակնհայտը տեսնելու համար պետք չէ լինել տնտեսագիտության կամ քաղաքականության փորձագետ։ Հայաստանում տնտեսական աճը տպավորիչ դրական դինամիկա է ցույց տալիս, որով քչերը կարող են պարծենալ։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունն է արձագանքել ռուսական կողմում իրականացված հետազոտության արդյունքներին, ըստ որոնց ռուսական խանութներում վաճառվող հայկական կոնյակի 90%-ն անվտանգ չէ։ Գերատեսչությունից հայտնել են, որ Հայաստանը Ռուսաստանից պաշտոնական ծանոցում չի ստացել Ռուսաստան մատակարարվող հայկական կոնյակի որակի հետ կապված խնդիրների մասին։ Հիշեցնենք, ռուսական անտիկոնտրաֆակտ ասոցիացիան և Ռուսաստանի կոնյակ, սպիրտ և ալկոհոլային խմիչք քարտադրողների միությունը համատեղ հետազոտության պարզել էին, իբր հայկական արտադրության կոնյակի կեսը խաղողի սպիրտ չի պարունակում։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Ռուսիայի հեռուստալիքին տված հարցազրույցում հերթական անգամ կոշտ քննադատությանը ենթարկել Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականությունը, նշելով, թե հետխորհրդային տարածքի որոշ երկրներ ցանկանում են Ռուսաստանից ինչ-որ բան վերցնել, բայց փոխարենը ոչինչ չեն տալիս։ Ում են պետք հայերը մեզանից բացի, նրանք ոչ մեկին պետք չեն, թող իրենց տնտեսությունը զարգացնեն ու իրենց ունեցածի վրա կենտրոնանան։ Ինչ Ֆրանսիա, ինչ Մակրոն, վաղը Մակրոնը չի լինի եւ բոլորը կմոռանան այդ Հայաստանի մասին, ասել է Լուկաշենկոն։ Կալանքից վերջերս ազատ արձակված պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը հայտնել է, որ քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն դեռևս չունի եւ ընդդիմության ակցիաներին չի մասնակցելու։ Խոսելով իր պաշտոնավարման ընթացքում անպիտան հրթիռներ ձեռք բերելու մեղադրանքի մասին, նախկին պաշտոնյան նշել է. Ամեն այն պատասխանատվությամբ հայտարարել եմ, թե գնման պայում, թե գնումից երկար ժամանակ հետո, թե այսօր այդ հրթիռները կիրառման համար պիտան են։ ՀՐԴ-ը հետ բռնակվել Երևանի Իսակովի պողոտայում գտնվող բամբակի արտադրամասում։